Ողջույն սիրելի ինքերներ, ձեր այդ նորից առողջ ինֆոն է, բայց մի հատ էս նյուանս կա։ Այսօրվա վիդեոն 18 պլյուս է, եթե ձեր 18-ը չի լրացել, գնացեք էկրաններից ենկոմ, մեկը եթե դուք լավ տղուկ ուրեք ու այս ամեն ինչ ինչ-որ լսեք կազդի ձեր բարոյականության վրա։ Իսկ մենք գնացինք առաջ և այսօր ճաղճախում ենք 3 միֆ ձեռնաշարության մասին։ Ի դեպ, Քվենտին Տարանտինոյի ֆիլմերից մեկում այս ընդ 3 ցույց տալու համար լիքը մարդ մեռավ։ Գրեք, որ ֆիլմի մասին է խոսքը, իսկ մենք գնացինք առաջ։ Ձեռնաշարժությունը կարելի ասել կենսական նշանակություն ունի, որովհետև մարդիկ պետք է դուրս բերեն իրենց մեջ կուտակված էներգիան եւ սերմը։ Եվ հենց հիմա ճաղճախենք առաջին միֆը, որ շատ սեքսը կամ շատ ձեռնաշարժությունը բերում են նրան, որ դուք ունենում եք խնդիրներ, ոչ սիրելիներս։ Հաստատված տվյալ կա, որ եթե չեք ուզում կյանքի ընթացքում շագանակագեղձի քաղցկեղ ունենալ, ապա ամսվա ընթացքում 21 անգամ եւ ավելի պետք է սերմը դուրս բերվի։ Այո, այո, սերմի դուրս բերումը 21 եւ ավելի անգամ բերումը շագանակագեղձի քաղցկեղի ռիսկի նվազեցման, լրիվ չի զրոյացնում, բայց ահագին ռիսկը նվազեցնում է։ Երկրորդ հիվանդությունը դա կանգային պրոստատիտը, շատ զզվելի տհաճ հիվանդությունը, որից խուսափելու համար նորից պետք է սերմը դուրս բերվի։ Իսկ հիմա գնացինք երկրորդ միֆին։ Անցնենք երկրորդ միֆին, որ ձեռնաշարժությունը պզուկների բուն է։ Չէ, սիրելիներ, ձեռնաշարժությունով զբաղվում են շատ դեռահաս տարիքից մինչև շատ ծերունական տարիք։ Հա, պապի ջան, շատ ծերունական տարիք ու արդեն հանդիպում է հիմնական դեռահասության շրջանում, ու դրա համար ինչ որ ժամանակ ինչ որ ձև կապում են, որ դեռնաշարժությունը կապունի ակնեի հետ, բայց ոչ, սիրելիներ, դեռնաշարժությունը ակնեի հետ կապ չունի ու ձեր դեմքի պզուկները դրա հետ կապ չունեն, так что ակնեի պատճառ ուրիշ տեղ մանեկ եք, օրինակ այն, որ լիտրով կոլա եք խմում, հետնել մի կիլո սնիկերս, այ դրա մեջ մանեկ եք։ Եվ երրորդ միֆը, որ ձեռնաշարժությունը կարող է փոխարինի սեքսին։ Եթե առողջ հոգեբանորեն տղամարդը կամ կինը զբաղվում է ձեռնաշարժությամբ, ապա նրանց մոտ ձեռնաշարժությունը չի կարող փոխարինել սեքսին, որովհետև սեքսը ինքը առաջինարդի հոգե էմոցիոնալ երևույթ է։ Ու դրա համար ձեռնաշարժությամբ շատ զբաղվելուց դուք սեքսուալ խնդիրներ չպետք է ունենաք։ Եթե առաջացել են այդ խնդիրները, ուրեմն բացի ձեռնաշարժությունից այնտեղ էլի խնդիրներ կան, ուստի պետք է դες բժիշկ սեքսոպաթոլոգի հետ լավ կոնսուլտացիա անել ու հասկանալ որտեղից են գալիս ձեր սեռական խնդիրները, ոչ թե ամեն ինչ գցել ձեռնաշարժության վրա, ոչ են անել, ոչ էլ։ Դե ինչ իրեններ, ձեր այդ բժիշկ Դավիթ Տոնոյաններ, առողջ ինֆոն, և մենք այսօր ճաղճախեցինք 3 միֆ ձեռնաշարժության մասին։ Թող Քվենտին Տարանտինոն ձեզ լինի պապան, առողջ եղեք։